Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարեցես։ Եվ այսպես լոռու մարզպետարանում աշխատանքային շաբաթը սկսվել է խորհրդակցությամբ, որի ընթացքում անդրադարձ է կատարվել անելիքներին, Արթուր Նալբանդյանը մի շարք հանձնարարականներ է տվել, լսել բաժինների պետերի հաշվետվությունները կապված անցած շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների հետ։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Օրակարգային էր նաև համայնքներին բյուջետային գործընթացների, հարկերի հավաքագրման և հնգամյա ծրագրերի իրազեկման վերաբերյալ տեղեկատվության ներկայացնելը փոխմարզպետների կողմից, ովքեր և նշեցին գործընթացն ուշադրության կենտրոնում է։ Նախորդ շաբաթվա ընթացքում տրված հանձնարարականների կատարման մասին էլ զեկուցեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով և անդրադարձավ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից անցկացվող հեռուստամարաթոն 2016-ին ընդառաջ կազմակերպվելիք մարզային դրամահավաք մարաթոնի մասին, նշելով, որ նախապատրաստական աշխատանքներն իրականացման փուլում են։ Պետն առաջարկեց գործընթացում ներգրավել բոլոր պետական կառույցներն ու մարզային տնտեսվարողներին։ Նոյեմբերի 11-ի դերությամբ նոյեմբեր ամսվա տլանարված 182 միլիոն 945 հազար դրամի դիմաց կատարվել է 49 միլիոն 163 հազար դրամ, կամ կատարվել է 26.9%։ Սեփական եկամուտների հավաքագրման գործընթացը շարունակում է չգոհացնել մարզի ղեկավարին, մարզպետը երևույթն անթույլատրելի է համարում փոխմարզպետներին ու համապատասխան վարչություններին էլ հանձնարարում աշխատանքներ իրականացնել հավաքագրման գործընթացն ակտիվացնելու ուղղությամբ։ 2017-2025 թվականների լորու մարզի զարգացման ռազմավարական ծրագրի կազման աշխատանքների վերաբերյալ տեղեկատվությունը ներկայացրել զարգացման ծրագրերի ու վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը, նրա վստահեցմամբ աշխատանքներն իրականացվում են հստակ ժամանակացույցով։ Արթուր Նալբանդյանը եւս մեկ անգամ հորդորեց գործընթացում ներգրավել տարբեր ոլորտների մասնագետներին։ Եթե ունենք որևէ մի կազմակերպության կամ անհանգստի, զանգենք, խնդրենք, հրավիրենք, ոչինչ։ Շատ լավ։ Լրացուցիչ իրազեկելուց բացի, մենք պատրաստ ենք այդ մարդկանց զանգենք, խնդրենք, բացատրենք, հասկացնենք, որ սա մեր մարզի համար շատ կարևոր ծրագիր է, և ձեր մասնակցությունը, ձեր առաջարկությունները, ձեր ճիշտ անցած ճանապարհը, փորձը մեզ կօգնի ավելի լուրջ ծրագիր կազմելու այսիշ ոլորտի վերաբերյալ, խնդրում եմ ձեր մասնակցությունը ապահովել։ Գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն էլ ներկայացրեց պետական աջակցության մարզի գյուղացիական տնտեսությունների մատչելի գներով տրված աշնանացան ծրերի առաջին վերարտադրության սերմացուների պարտանքների գումարների հավաքագրման արդյունքները։ Իսկ հատեղակատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանն անդրադարձավ Լոռու մարզպետի հանձնարարականին մարզպետանի ու ենթակա կառույցների գործունեությունն առավել թափանցիկ ու տեսանելի դարձնելու վերաբերյալ, նշելով, որ բաժնի նախաձեռնությամբ և Ֆորտունա հեռուստաընկերության համագործակցությամբ ներկայացվում է մարզպետանի կառուցվածքային ստորաբաժանումների գործունեությունը լուսաբանող ռեպորտաժ։ Նաև այս հաղորդման վերջում մենք պարբերաբար մեր հեռուստատունը հիշեցնենք և թեժ գծի և մեր կայք էջերի մասին։ Կայք էջում տեղադրված է բոլոր այն ինֆորմացիան, որ կարող է հետաքրքրի մեր հասարակությանը։ Գործում է նաև Facebook-յան էջը, որի միջոցով նաև տարբեր հարցեր է բարձրացվում ու բաց մարզպետարանին մենք ունեցել ենք փորձ և որ հաշմանդամներ, ովքեր խնդիր ունեն հասնելու մարզպետարան, Facebook-յան էջի միջոցով հարց են բարձրացել և իհարկե այդ հարցը ձեր հանձնարարության լուծում վերաբերյալ։ Բոլոր աշխատակիցների աշխատանքը պետք է լինի թափանցիկ ու հաշվետվողական, նշեց Արթուր Նալբանդյանը։ Խորհրդակցությանը քննարկվեցին մի շարք այլ հարցեր, տրվեցին հանձնարարականներ, հնչեցին առաջարկություններ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, 2017-ին լորին հայտարարելու ենք Smart Mars աշխատանքային այցով Ֆրանսիա մեկնած մարզպետ Արթուր Նալբանդյանը վերադարձել է ու խոսել համագործակցության հնարավոր նոր ուղիների մասին։ Ռեպորտաժը ներկայացնում է իմ գործընկերը։ Մեր մարզը դարձնելու ենք Smart Mars, այսինքն խելացի մարզ, ունենալով բոլոր այն նախադրյալները, որը այսօր մարզում առկա է։ 2017-ից լորին հայտարարվում է Smart Mars, այսօր աշխատանքային խորհրդակցությունը հենց այսպիսի հայտարարությամբ սկսվեց մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Նախորդ շաբաթ մարզի ղեկավարը Ֆրանսիայի Հանրապետության ՊԱԿ-ի ռեգիոնում էր աշխատանքային այցով։ ՊԱԿ-ում անցկացված ռեգիոնալ խորհրդի ընտրություններից ու խորհրդի նախագահի փոփոխությունից հետո համագործակցությունը մի տեսակ սառել էր, ասում է Արթուր Նալբանդյանը։ Սա էլ հենց այցի գլխավոր նպատակն էր, այցելությունը, բանակցությունները, համագործակցությունը ծառայում են նպատակին։ Արդեն իսկ համագործակցության գերակա ոլորտներ են ընտրվել տեղեկատվական տեխնոլոգիաները, տուրիզմն ու ֆրանկոֆոնիան։ Մարզի ղեկավարը կատարած այցի հանդիպումը արդյունավետ է գնահատում, այն անցել է հագեցած, մարզի համար էլ շատ կարևոր։ Որովհետև մենք քննարկեցինք բազմաթիվ հարցեր, նաև անդրադարձանք նախորդ մեր այն բոլոր ծրագրերին, որոնք
մեր ֆրանսիական կողմի հետ համատեղ իրականացրել ենք, փորձեցինք հասկանալ, թե որ ոլորտներն են մեր մարզի և Ֆրանսիայի համար ավելի գերակա, և այս առումով մանրամասն քննարկումներից հետո մենք եկանք այն եզրակացության, որ տուրիզմի ոլորտում համագործակցությունը պետք է շարունակվի, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ տնտեսության ամենազարգացող ճյուղերից է տուրիզմի ոլորտը, և հատկապես մեր մարզը ունի տուրիզմի զարգացման բոլոր հեռանկարները։ Տուրիզմը կարևորներից է, բայց ոչ միակը, տնտեսության ներտեղեկատվական տեխնոլոգիաները շրջադարձ կբերեն, համոզված է Մարսպետ Նալբանդյանը, և այս առումով էլ արդյունավետ է նաև ՊԱԿ-ի հետ համագործակցությունը, քանի որ նրանք ևս ունեն այն բոլոր նախադրյալները, որոնք մարզի հետ համագործակցությամբ զարգացման նոր հեռանկարներ կբերեն, արդյունաբերական մարզը տանելով նաև 21-րդ դարի IT ոլորտով։ Մեզ համար շատ կարևոր է, որ Smart Mars հայտարարելով յուրախություն մեզ մեր քույր մարզը Ֆրանսիայի, իրենք նույնպես իրենց մարզը հայտարարել են Smart Mars, և երկու Smart Mars-երով մենք համագործակցություն ենք սկսելու։ 2016-ին շահագործման հանձնվեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, որն արդեն իսկ ակտիվ գործունեություն է իրականացնում։ 17-ին էլ կհանձնվի ԴՊԵՏ Գյուղի հարակից տարածքում կառուցվող Smart կենտրոն։ Վանաձորի Թումո կենտրոնի ստեղծման նախապատրաստական աշխատանքները կմեկնարկեն։ Կենտրոնի կառուցումը հենց 2017-ի գարնանն է նախատեսված։ Վանաձորում Թումո կենտրոն կկառուցվի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի հարևանությամբ Քիմ Գործանի այգում։ Մարսպետը համոզված է, կարճ ժամանակ անցանրությունն ականատես կլինի շրջադարձային փոփոխությունների։ Կենտրոնների զարգացումը ճիշտ համագործակցություն է ենթադրում նաև իդեմս կրթության ոլորտին։ Բոլոր ոլորտները ունենալու են տեղեկատվական տեխնոլոգիաների կարիք, այսինքն մենք դրան զուգահեռ այն ոլորտները, որոնք ուզենք թե չուզենք համագործակցելու են և համակցված են կոնկրետ տեղեկատվական ՏՏ ոլորտին, պետք է ասեմ, որ առանց ՏՏ ոլորտի զարգացվածության մնացած ոլորտները զարգանալ բնականաբար չեն կարող, կամ եթե նույնիսկ զարգանանել, այն տեմպերը մեզ չեն գոհացնելու, որը այսօր առկա է։ Մարսպետ Նալբանդյանը Լոռու մարսպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը հանձնարարեց համապատասխան աշխատանքներ իրականացնել մարզի դպրոցների հետ, որպեսզի վերջիններս իրենց տնտեսած միջոցներն ուղեն դպրոցներում Smart դասասենյակների ստեղծմանը, հագեցած անհրաժեշտ տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Մարսպետը նշեց նաև, որ նախագահն ու կառավարությունը ընձեռում են բոլոր հնարավորությունները տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը զարգացնելու համար, և պետք է մեծ ջանքեր ներդրվեն նաև մեր մարզում նախաձեռնություն իրականություն դարձնելու համար։ Ինչ վերաբերում է ՊԱԿ-ի ռեգիոնի փոխադարձ այցին, ապա ֆրանսիացի գործընկերները Լոռիում կլինեն դեկտեմբերին ու տեղում էլ կուսումնասիրեն քննարկված թեմաները, որոնց շուրջ նաև աշխատանքի հեռանկարները կընդգծվեն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզկենտրոնում ևս նշել են ուսանողների օրը, շուրջ 2000 լոռեցի երիտասարդ ներկա է գտնվել Գոր Սուրջյանի համերգին, որը նախաձեռնել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, Անի Հարությունյանն է պատմում։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության համատեղ ծրագրերի միջոցով Վանաձորում երիտասարդների միջազգային օրը նշվեց մեծ ոգևորվածությամբ և համերգային ծրագրով։ Ավանդական դարձած միջոցառումներն արդեն բավականին սպասված են մարզերում, և դրանի պատասխան շեշտը կդրվի մարզերում միջոցառումների անցկացման վրա, որը և իր հերթին աշխուժություն և ակտիվություն կմտցնի երիտասարդների շրջանում։ Պետք է առավելագույնս խուսափել սահմանափակումներից, միջոցառումները մայրաքաղաքից տեղափոխել մարզեր։ Ծրագրեր միշակել նաև մարզերի երիտասարդների համար, նշեց Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի համակարգող Կարեն Ավաքյանը։ Երիտասարդական հիմնադրամը և Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունը համատեղ ծրագրեր է իրականացնում երիտասարդության և ուսանողության տոներին նվիրված։ Ավանդական դարձած այս միջոցառումները արդեն բավականին սպասված են մեր երիտասարդության համար, և մենք այս տարի որոշել ենք, որ երիտասարդներին հնարավորություն տալ նաև մարզերում այդ տոնակատարություններին մասնակցել, քանի որ միայն Երևանում կազմակերպել և միայն փաստացի Երևանում գտնվող երիտասարդների և ուսանողների համար սահմանափակ է լինում, և մենք այդ սահմանափակումները փորձել ենք փոխարինել մարզային մեր ծրագրերով,
որոնց ականատեսնեք դուք լինում։ Իրականում մեծ խանդավառություն է, մենք ինքներս չենք սպասում, որ մարզերում երիտասարդությունը այսքան ակտիվ է, մարզերում մեր ծրագրերը այսքան սպասված են, և ընդհանրապես այս այցերը, այս տոները շատ բան փոխեցին մեր քաղաքականության մեջ։ Այսուհետ մեր ծրագրերում կգերակշռեն մարզային մեր ծրագրերը, որոնք մենք արել ենք տարիների ընթացքում, սակայն փոքր ծավալներով, այսուհետ մեր ծավալները անպայման կփոխվի։ Վանաձորի Հայաստան մարզահամալիրում կայացավ Գորսուջյանի համերգը, ներկա էր ավելի քան 2000 երիտասարդ։ Երիտասարդներին տոնի կապակցությամբ շնորհավորեցին Հայաստանի Հանրապետական Կուսակցություն խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի համակարգող ազգային ժողովի պատգամավոր Կարեն Ավաքյանը։ Վերջինս առանձնահատուկ շնորհակալություն հայտնեց մեր ամենակայացած ինստիտուտներից մեկին՝ Հայոց Բանակին, որը Հանրապետության ամենամեծ երիտասարդական կառույցն է։ Իրականում մենք առաջին հերթին պետք է շնորհավորենք այն երիտասարդներին, ովքեր իրենց պարտքն են կատարում, նշեց Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն, իր ողջունի խոսքում ընդգծեց, որ քաղաքային իշխանությունն ամեն ինչ անելու է, որպեսզի առաջիկայում Վանաձորը ճանաչվի Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք, ինչը կօգնի, որպեսզի երիտասարդների համար ավելի շատ ծրագրեր իրականացվեն Վանաձորում։ Մեզ համար անչափ կարևոր է, որ Վանաձորի երիտասարդությունը դուրս չմնա որևէ համապետական կամ միջազգային պրոցեսից ու մշակութային ցանկացած ոճի մեջ Վանաձորի երիտասարդությունը ներգրավված լինի նաև բազմազանության առումով, իհարկե, եւ համերգները եւ ընդհանրապես ակցիաները, որոնք գրում են մշակութային մասսայական բնույթ, դրանք եւս շարունակվելու են։ Երիտասարդական հիմնադրամը, հատկապես Լոռու մարզային կենտրոնը, մենք տարվա ընթացքում ականատես ենք լինում, որ տարբեր առիթներով հետաքրքիր եւ բազմաբովանդակ միջոցառումներ է կազմակերպում եւ իրականացնում, եւ այսօրվա միջոցառումը մասսայականության առումով բավականին մեծ է, եւ տեսնում ենք, որ հազարավոր երիտասարդներ մարզի տարբեր ուրեմն շրջաններից եկել են եւ իրենց մասնակցություն են բերել։ Գրեթե 2 ժամ տևած համերգային ծրագրին ակտիվությամբ մասնակցում էին նաեւ երիտասարդները, երգչի հետ երգելով նրա սիրված երգերը։ Շատ լավ հանդիսատես, շատ ջերմ, ընդհանրապես շատ ուրախ եմ, որ մարզերում կազմակերպվում են համերգներ, նմանատիպ համերգներ, շատ կուզեմ ավելի շատ լինի։ Վանաձորի հետ միշտ կապը ունեցել ենք, շատ լավ երաժիշտ ընկերներ ունենք։ Երախտիքի եւ շնորհակալության խոսքերը ճուշացան, ինչպես ամեն տարի, այս տարի եւս Հայաստանի երիտասարդական հիմնադրամը եւ Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունը օրը տոն դարձրեցին։ Ամեն ինչ շատ լավ է, ես արդեն ամեն տարի մասնակցում ենք Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպված համերգներին, միշտ տեղի եմ ունեցել Երևանում, միշտ ներկա եմ գտնվել, արդեն շուրջ 3 թե 4 տարի է։ Այս տարի տեղի ունեցավ Վանաձորում, ամեն տարի պարտադիր մասնակցում եմ ես, ընկերներս, մի խոսքով շատ զգացողությունները անգրկնելի են, չգիտեմ ասն կարողեմ։ Գերազանց տպավորություններ ունեմ, ծանոթ են Գորսուջյանի արվեստին, գերազանց կատարող շատ ուրախ ենք, որ այսօր ինքն է մեզ մոտ հյուր։ Երիտասարդների օրվա կապակցությամբ շատ շնորհակալ եմ երիտասարդական հիմնադրամին, որ կազմակերպեց այսպիսի գեղեցիկ միջոցառում։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլոր երիտասարդներին, ասեմ, որ շատ ներդաշնակ, բովանդակալից եւ էներգիով լի օր է, եւ շատ շնորհակալություն կազմակերպիչներին բոլոր, որ մեր օրը այսպիսի տոն դարձնելու համար։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի եւ Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ծրագրերն այսքանով չեն ավարտվում։ Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Արգրանային համալսարանի Վանաձորի մասնաճյուղ, որտեղ այցելել են դպրոցականներն ու ծանոթացել կրթօջախի հնարավորություններին, որն ըստ նախաձեռնողների կօգնի դպրոցականներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Վաչե Մատինյանի տեսանյութը։
Սննդի որակական, զգայաբանական և քիմիական հետազոտություններ իրականացվեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում մասնակցությամբ 12-րդ և 11-րդ դասարանների աշակերտների։ Վերջին այս համալսարանի և դպրոցի միջև համագործակցության շրջանակներում այցելել էին բուհ ծանոթանալու մասնաճյուղի հնարավորություններին, տեխնիկական հագեցվածությանը և մասնակցելու որոշ դասընթացների։ Աշակերտները անասնաբուժ սանիտարական փորձակնության և սննդի անվտանգության լաբորատորիայում մասնակցեցին կաթի և կաթնամթերքի զգայաբանական և քիմիական հետազոտություններին, որոշեցին դրան սպիտանելիությունն ու թթվությունը, որից հետո էլ ռեֆրակտրոմետրի միջոցով աշակերտները որոշեցին շաքարի առկայությունը մրգերում, իսկ հացահատիկային կուլտուրաներում խոնավության տոկոսը և տվյալ հացահատիկի ջերմաստիճանը որոշեցին խոնավաչափի միջոցով, վերջում էլ կատարեցին հրաբուխի փորձը։ Այն բոլոր նյութերը և անհրաժեշտ, որոնք որ պետք են տվյալ մասնագիտության, տվյալ առարկայի փորձերը կատարելու համար, մենք լրիվ կարողանում ենք ձեռք բերել և ապահովել այդ փորձերի իրականացումը, որոնց նաև մասնակցում են ուսանողները այդ փորձերի կատարման ժամանակ։ Փորձերից հետո աշակերտները այցելեցին տարբեր դասասենյակներ, որտեղ տեսականորեն և տեխնիկապես հագեցվածությունը օգնում է ուսանողներին ավելի լավ պատկերացնել և սովորել տվյալ առարկաները։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Հակոբյանի խոսքով նման այցելությունները նպաստում են աշակերտներին դպրոցն ավարտելուց հետո կատարել մասնագիտության ճիշտ ընտրություն։ Նպատակը հենց դա է, որ ավելի շուտ հենց դպրոցական տարիներից իրենք կարողանան ընտրել մասնագիտությունը, որոշեն, թե ինչ մասնագիտությամբ պետք է շարունակեն հետագայում կրթությունը ստանալ։ Աշակերտները, ուսուցիչներն ու մասնաճյուղի տնօրենը վերջում քննարկեցին երեխաների հետագա պլանները, վերջիններս սովորում են բնագիտական հոսքում, նրանցից ոմանք իրենց հետագա ուսուցումը պատրաստում են շարունակել հենց այս բուհում։ Երեք աշակերտ ունենք, որոնք սկզբան է որոշել այն այստեղ ընդունվել։ Հիմա աշակերտների ներկայացում են լայն ցանկ բուհեր ընդունվելու։ Մենք ցանկացանք ներկայացնել մեր մարզի ամենակահավորված, գեղեցիկ, նաև մասնագիտական տեսակետից կահավորված բուհերից մեկը ագրարային համալսարանը, որ աշակերտներին ցույց տանք ինչ հնարավորություններ ունեն, ինչպես կարող են այստեղ սովորել։ Առաջին անգամ եմ լինում այս բուհում, ինձ շատ հետաքրքրեց, կատարեցինք բազմաթիվ հետաքրքիր փորձեր, ինձ շատ գիտելիքներ տվեց։ Ագրարային համալսարանում եղել եմ տարիներ առաջ և հիմա այցելելուց հետո ես նկատում եմ, թե ինչքան առաջադիմական փոփոխություններ կան, թե սարքավորումների, թե դասապրոցեսի, թե կահավորման տեսակետից, այսինքն համոզված եմ ցանկացած աշակերտ, որը ապագայում կշարունակի այստեղ սովորել, միայն կստանա գիտելիքների մեծ բազա, որը հետագայում կարող է օգտագործել։ Դպրոցի ուսուցիչների խոսքով նման օրինակ միջոցառումներն օգնում են աշակերտներին ավելի մանրամասն ծանոթանալ բուհին, նրա հագեցվածությանն ու հնարավորություններին, որոնք պետք են գալու հետագա ուսուցման ժամանակ։ Վաչեմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հայաստանում, Վրաստանում և Ուկրաինայում անցկացվող քաղաքական թեմաներով դասընթացները հասել են նաև Վանաձոր, խաղային մեթոդներ, դասախոսություններ, փորձի փոխանակում և այլն։ Հագեցած օրակարգից կարևորների մասին Հերմինե Յավերյանի տեսանյութում։ Նոյեմբերի 10-ից 12-ը Վանաձորցի ուսանողներն ու տրեյներները հնարավորություն ստացան մասնակցելու ինտերակտիվ նոր մեթոդներով քաղաքական թեմաների բանավեճի ու բանակցության դասընթացի։ Մեր համայնքը բանավիճիր և բանակցիր հանուն շահերի ու փոխզիջումների մոդելավորում խաղերի ու դասընթացների երրորդ շարքը կազմակերպվել էր Գերմանական Սիվիկ միջազգային կրթության ինստիտուտի և Արտաքին մշակութային հարաբերությունների ինստիտուտի կողմից Գերմանիայի արտգործնախարարության աջակցությամբ։ Հայաստանյան գործընկերը ԵՊՀ-ի քաղաքակրթական և մշակութային հետազոտությունների կենտրոններ Վանաձորում դասընթացներն անց էին կացվում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում անգլերեն լեզվով։ Շատ մեր համար հաճելի է, որ միջոցառման համատրվել է մեր կրթօջախը, ասեմ, որ հիմնական կազմակերպչական աշխատանքները կատարվել է պարոն Հուսեփյանի կողմից, Հուսեփյան Էթիկի կողմից։ Մասնագիտ ուսանողները ծանոթացան միմյանց, ապա նաև տեղական մակարդակում քաղաքական համակարգին։ Ընտրող քաղաքացու ծավականի ու քաղաքապետի թեկնածու երիտասարդները դերային բաշխումներով կրեցին այս պաշտոններն ու փորձեցին լուծել իրենց քաղաքում առկա այս կամ այն խնդիրը։ Thank you.
Շատ լավ է, որ նմանատիպ սեմինարներ կազմակերպվում են վանաձորի ուսանողների համար, և սա մեզ համար շանս է, թեկուս անգլերեն լեզվի հետ կապված, և լավ կլինի միշտ այսպիսի բաներ կազմակերպեն, մենք էլ մասնակցենք։ Ուսով եմ, որ ամեն ինչ լավ կանցնի ու թեման էլ ինձ հետաքրքրում է, այդ պատճառով էլ մասնակցում եմ։ Մեր սեմինարները այնպես չեն, որ մենք գայս ենք ու լեկցիա ենք կարդում, իրենք նստում են ու լսում են, այլ շատ ինտերակտիվ սեմինարներ ենք մենք անցկացնում։ Շատ ենք ուզում, որ Երևանից դուրս այս սեմինարները անենք, կազմակերպենք։ Ուսանողների երկօրյա դասընթացին հաջորդեց դասընթացավարների տրեյնինգը, որի ընթացքում ներկաները բնորոշեցին դեմոկրատիայի երևույթը, տարբեր խաղերի միջոցով նաև դրան հասնելու եղանակներն ու առաջնահերթությունները։ Գերմանացի դասընթացավար Մայքլ Արտը, խոսելով մեթոդի ընտրությունից, նշեց, որ սա բաց թեմաների քննարկման և միևնույն ժամանակ դասավանդման լավ ձև է, որի միջոցով քաղաքացին հասկանում է, որ քաղաքականությունը իրենից հեռու չէ, ինքը ևս կարող է ակտիվ ներգրավվածություն ունենալ քաղաքականության մեջ և ինչու ոչ դառնալ թեկնածու։ Դասընթացավարը համոզված է, դեմոկրատիան սկսում է ամեն մեկից, ուստի ժողովրդավարական երկիր ունենալու համար պետք է տարածել այս գաղափարը։ Անկեղծ ասած, ես տեսնում եմ այս սեմինարների անցկացման կարիքը, քանի որ մարդկանց դուր է գալիս քննարկել երկրում անցկացվող ընտրությունների, դեմոկրատիայի, դրա ամրապնդման ուղված քայլերի վերաբերյալ բաց հարցերը։ Կարծում եմ, դա նրանից է, որ մարդիկ հնարավորություն չեն ունեցել արտահայտելու իրենց կարծիքը, մտավախություններն ու հույսերը։ Ահա թե ինչու եմ համոզված արդյունավետության տեսանկյունից, այս մեթոդի կիրառմամբ մենք ավելի շատ քննարկում ենք բերում հասարակության մեջ։ Մենք գերմանական կողմս, թեև դեմոկրատական ավանդույթների երկար պատմություն ունենք, երկու անգամ դեմոկրատիայի կորուստ ենք ունեցել ու լավ գիտենք, թե դա ինչ է նշանակում։ Ուստի ցանկանում ենք քաղաքացիական հասարակության միջոցով խթանել դեմոկրատական մտածելակերպն ու վարվելակերպը։ Դասընթացների ընթացքում համեմատականներ անցկացվեցին ժողովրդավարության եվրոպական և այլ մոդելների միջև, կազմակերպվեցին խմբային աշխատանքներ, իրականացվեց դասավանդման մեթոդոլոգիայի և փորձի փոխանակություն։ Վերջում դասընթացների մասնակիցները ստացան վկայականներ։ Շատ հաջող սեմինարներ ենք ունեցել ու կարող եմ ասել, ես չափազանց ուրախ եմ, որ տեսնում եմ, որ Հայաստանի երիտասարդությունը շատ խելոք, շատ ակտիվ ու ոնց ասեմ, ոգևորված մասնակցություն ցուցաբերեց։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Վարկյաններ անց եթերում կլինի Ստեփան Ավանյուս հաղորդաշարի այս շաբաթվա թողարկումը, որին էլ կհաջորդի Աբելի քույրը հեռուստասերիալը։ Ի դեպ, Աբելի քույրը հեռուստասերիալը ավարտվում է, վերջին մասերը առավել քան հետաքրքիր են։ Մնացեք Ֆորտունայի հետ, այս թողարկման համար այսքանը, ցտեսություն։